Բարի երեկո, հակակորրուպցիոն շաբաթն է եթերում, ես Արթուր Հայրապետյանը այսօր զրուցելու եմ տաղանդավոր դերասանուհի Մարջան Ավետիսյանի հետ, բարի երեկո Մարջան. Բարի երեկո Արթուր ջան. Մարջան, արի այսպես շատ մեր խոսակցությունը լինի օրգանիկ և բանավիճային, ես այդ եմ ուզում. Ինչ ունենք պատերազմից առաջ և ինչ ունենք այսօր? Պատերազմից առաջ կարծում եմ անվտանգություն ունեինք, քիչ խարխլված, բայց ունեինք դեռ մինչև պատերազմ։ Պատերազմից հետո չունենք անվտանգություն, չունենք համարյա չունենք Արցախ, ու ապագա չկա իրականում, հենց հիմա այս պահին չկա այդ ապագան։ Այդ բոլոր լոզունգները, կա ապագա, չէ գիտեմ ինչ, իրոք չկա։ Եթե գործող իշխանությունն է ապագա լինելը դնում կասկածի տակ և իր կարգախոսն է կա ապագա, ես այդտեղ վտանգ եմ տեսնում։ Ես շատ բաներ ունեմ եմ վտանգ տեսել, դեռ 18 թվից սկսած, որը չեն տեսնում շատ շատերը։ Այո, դու ի սկզբանե դեմ էիր, ինչու՞ն։ Այո, չգիտեմ Արթ, ես մտերմիկ ավելի ստացվի, որովհետև չեմ ուզում հեռուստադիտողից թաքցնենք, որ մենք ընկերներ ենք, իմ մտահոգությունը եղել է հենց 18 թվից սկսած, չգիտեմ, ինչ-որ վերևից, ինչ-որ տեղից, ես զգում էի, որ ինչ-որ վատ բան է լինել, ինչ-որ աղետ է լինելու, ես ասել եմ ու խոսել եմ բաներ, որոնք ես չեմ հիշում, հետո իմ ընկերներ ինձ հիշեցնում են, ես նույնիսկ ասնեմ պատերազմ է լինելու, մի բան, որ անկեղծ երկար տարիներ այսպես սառած վիճակում էր, հա, մենք ապրիլյանից հետո մտածում ենք, որ չի կարող այլևս այդ արհավիրքը մեզ հետ կատարվել։ Սովորաբար Նիկոլ Փաշինյանին ճանաչող մարդիկ էին այդպես կարծում, մոտիկից ճանաչողները։ Ես իրեն չեմ ճանաչել, երբեք իր հետ շփում չեմ ունեցել, բայց ֆիզիոգնոմիկայից մի քիչ հասկացող մարդ է, երբ այդ մարդուն քայլելուց, շարժվելուց և խոսելուց տեսնում է, ենթադրում եմ, որ հետևություններ անում են մարդիկ ու մոտավորապես մարդու տեսակը պատկերավոր այսպես հանգուցալուծում կարող են ունենալ, ով է այդ մարդը։ Ես միշտ անգամ ընդդիմադիր եղած ժամանակ, ես իրեն չեմ հավանել, որովհետև իր խոսքի կուլտուրան, արտահայտչած ձևը, հա, խնդրի մասին թեկուզ խոսելիս, ինչ-որ մի բան շատ էր, որովհետև օրգանիկ չէր, համոզիչ չէր ինձ համար։ Ես վերջ դերասանուհի եմ ու ինձ շատ դժվար է համոզել, առավելևս ինձ միշտ հետաքրքրել են քաղաքական գործիչները և ես լուրջ հետևել եմ շատ-շատերին և գուցե իմ սոցիալական ցանցից այդքան չի երևում, բայց ես ամեն ինչին հետևում եմ և շատ վաղուց հետևում եմ։ Մարջան, դու երևի կհիշես մեր հարցազրույցը դեռ տարիներ առաջ, կարծեմ 2016 թիվն էր, գուցե մենք խոսում էինք ու այսպես քննադատում իշխանությանը, դու էլ էիր քննադատում, ինչպես պատահեց, որ 2021 թվին մենք ունեցանք մի ֆիլմ, որը կոչում է իշխանություն և դու համաձայնեցիր ֆիլմում ներկայանալ։ Իմ քննադատությանը կանդրադառնամ հետո, քանի որ ֆիլմի հուշերը շատ թարմ են, ֆիլմից մի քիչ կխոսեմ, ես ֆիլմին համաձայնել եմ այն պատճառով, որ ես խաղում եմ այն կերպարը, որին հանրությունը ճանաչելով չի ճանաչել, որովհետև մենք քաղաքական գործիչների կանանց նույնա կանացնում ենք քաղաքականության հետ իր ամուսնու, հա, կամ կողակցի քաղաքական գծի հետ, ենթադրենք նրանց առած մեղքերի կամ չմեղքերի համար մեղավոր են նաև իրենց կողակիցները և այլն։ Ես տիկինրիտային անձամբ չեմ ճանաչել երբևէ, բայց գիտեմ, որ այդ կերպարը ի վերուստ կանխորոշված է, որ ես պիտի խաղամ, և ես խաղացել եմ միայն մի նպատակով, որ հանրությունը հասկանա, որ քաղաքական գործչի կողակցին պետք չի նույնականացնել
քաղաքական process-ների հետ։ Ես իրեն սիրել եմ իրեն խաղալով, որովհետև չեմ ճանաչել, ուսումնասիրել եմ իր կենսագրության ամբողջ ընթացքը եւ նրա արած են գործերը, որոնք հետո թվում էր, թե կբացեն City of Smile-ը ու մենք շարունակություն կտեսնենք, բայց այստեղ չտեսանք ոչինչ։ Ուսումնասիրեք մարդկանց, ամենակարևորը։ Ես հատուկ մեծ սեր չեմ ունեցել որևէ քաղաքական գործչի կամ իրենց կողակիցների հանդեպ, բայց միշտ սիրում եմ ուսումնասիրել, որովհետև ինձ որպես դերասանուհի հետաքրքիր են իրենք որպես կերպարներ, հանրային, ինչպես են իրենք ներկայանում։ Ինձ համար շատ կարևոր է տղամարդու տղամարդ լինելը։ Հասկանում ես, երբ տղամարդը դաստիարակում է երեխաներին և իրենց հանրային շփումներն ես նայում, իրենց խոսելու ձևը, վարվելակերպը, դու հասկանում ես, որ իրենք ունեցել են պապա, որը զբաղվել է այդ ընտանիքով։ Տանտեր։ Տանտեր։ Այո։ Շատ կարևոր է, մեր պետությունն էլ պիտի տեր ունենա, և այդ տերը այն պապան է, որը պիտի գա նստի այդ աթոռին ու ժողովրդին ընդունի որպես իր զավակների, հա՞, ամեր առաջնորդը, ինչպես ասում են։ Թատրոնում, երբ որ գեղարվեստական ղեկավարը փոխվում, այս հենց նույն այս քաղաքական այս պրոցեսներն են ընթանում, որովհետև դու փորձում ես հասկանալ արյունակից համարթը քեզ, սիրում ա քո պապան քեզ թե չէ, այս շատ եմ հատանում այսպես ստեղծագործական ու գեղարվեստական դաշտ, որպեսզի ավելի մատչելի կարողանամ բացատրել, շատ կարևոր, չի կարող ծնողը մի երեխային սիրել, մյուսին չսիրել, չի կարող ասել դու սև ես, դու կանաչ ես, դու կապույտ ես, դու դեղին ես, չի լինում այդպիսի բան։ Այո, և հենց ամենասկզբից եղան այդ տարանջատումները, և ամենակարևոր բանը, որ ինձ մինչ այսօր զարմացնում է, որ այդ շատ այսպես անընդհատ չաքուչի պես խփում են մարդկանց գլխին այդ մտքով, որ այնինչ եղավ, Արցախը հանձնեցին նախկինները, սա արեցին նախկինները, ներողություն ու լինում են մարդիկ, որոնք կարող են դա ասել իմ ներկայությամբ, ես բնականաբար շատ ծանր եմ տանում են ինչ-որ կատարվում է, ես մի բան եմ ասում, ժողովուրդ, եթե կա որևէ մեկը նախկին իշխանությունից, որ կարողանում է ազդեցություն ունենալ այսօրվա իշխանության ղեկին նստած մարդու վրա, ուրեմն ձեր մտքով չի անցել, որ այլ պետությունների ավելի հզոր ղեկավարներ ավելի շատ ազդեցություն կարող են ունենալ։ Ինչու չեք դիտարկում, որ այս ամենը մեր թշնամու կազմակերպածն է։ Ինչու, հնարավոր չի, ախր ամեն շատ պրիմիտիվ է ու շատ բաց է։ Նիկոլ Փաշինյան երբեք սուտ չի խոսել, նա սուտ չի խոսում, պարզապես պիտի ուշադիր լսել։ Այո։ Տողատակ կարդալ մենք չգիտենք, կարդացեք այդ անտեր տողատակը, ասում ամեն ինչ իր բերանով ասում է։ Մարջան, ամսի… Եվ ես մեռնում եմ նրանից, որ ամենաբարձր ամբիոնից ասում է, որ Շուշին դժբախտ ու դժգույն է, և գտնվում է արվեստագետ, որ ասում է, Շուշին ժամանակին բոմժանոց էր, հիմա ինչ է, հիմա ինչ է, ուզում եմ հարց տալ։ Այս աղետից հետո, չգիտեմ, իմ հենց հիմա այստեղ պիտի նստած լինեին այդ մակարդակի արվեստագետներ, ես արվեստագետ չեմ, ես ինձ երբեք չեմ թույլ տա այդ արտահայտությունը անգամ իմ հասցեին, բայց պիտի լիներ այն էլիտան, պիտի նստեր ու բացատրեր ես ժողովրդին, երբ որ դու կոչ ես անում, զինվորին կանչում ես մարտադաշտ, ասում ես գնա, որովհետև քո հայրենիքը, քո կարիքը ունի, քո պաշտպանության կարիքը ունի, հետո երբ որ զինվորը հետ չի գալիս, այդ ծնողին ասելու բան չունենք, դուք այդ պարկերի մեջ երեխեքի ծնողներին ասելու բան չունեք։ Չէ, մի ներողություն խնդրեց առողջապահության նախարար, այսօր էլ հայտարարեց, որ գուցե ես ներողություն պիտի չխնդրեի, այսինքն այսպես ներողությունն էլ անգամ այսպես շպրտեց։ Սա անկեղծ սաղետ է։ Երբևէ կպատկերացնեիր, որ մենք այս օրը կունենանք։ Արթուր, այս աստիճան երևի
Այս գործողությունները, հա, այս սցենարիստները անգամ չեն պատկերացրել, որ սենց լավ իրագործող կլինի, հասկանում ես։ Թվում է մենք Սարսափ ֆիլմի մեջ ենք, ու այսպես։ Ինձ համար սարսափեցնում է կառավարության կանանց վերաբերմունքը, հա, այս ամեն ինչին։ Ես ավելի քան վստահ եմ նրանցից շատեր ունեն երեխաներ, աստված պահի, պահպանի, բայց կինը, որը ծնել է երեխա և տեսնում է սաղետը, ես չգիտեմ, ես դեռ մայր չեմ, ես չգիտեմ ինչ կանեմ, ես չգիտեմ, գուցե շատ եմ ես էմոցիոնալ, գուցե չգիտեմ, ինչ շատ են ասում, դու շատ ես վերապրում ես ամենին, ես Գերի Էրիկին հիշում ես, այդ տղայի մասին շատ խոսվեց այդ երեխի, ես չգիտեմ ինքը կա, չկա, այդ երեխայի աչքերը ինձ հանգիստ չեն տալիս, արդեն 8-րդ ամիսն է, հա, պատերազմը, երբ ավարտվել է 7 ամիս առաջ, արդեն հաշիվն էլ ենք կորցրել։ Եվ տեսնում ենք Բաքվում մեր ռազմագերիներին դատում են։ Դուք այդ մարդկանց աչքերը տեսել եք, որ կանգնած էին, ոնց էին նայում, այդ Գերի ինքնողի աչքերը դուք տեսել եք։ Մարդ ջան, մենք այսպես կարող ենք երկար խոսել, ես ուզում հասկանամ Նիկոլ Փաշինյանը, այն ինչ որ արեց ամսի 9-ին նոյեմբերի, այդ խայտառակ փաստաթուղթը ստորագրելով ժողովրդի թիկունքի, թիկունքը բնականաբար այլևս գոյություն չունի։ Դու կհիշես մի երկիր, որը կապիտուլացիա կարող է ստորագրել, դեռ տարիներ առաջ գնանք, և դրանից հետո ինքը ոչ ներողություն խնդրի, մնա իշխանության, այնուհետև արտահերթ խորհրդանական ընտրության օր նշանակել, հետո մնա ժամանակավոր պաշտոնակատար, այսինքն բաներ, որ նույնիսկ մենք պատմության ընթացքում չենք հանդիպել որևէ էջում։ Նիկոլ Փաշինյանը դարի աբսուրդիստն է, դարի իրարարքներով։ Ենթադրում եմ, որ չկա պատմության մեջ այդպիսի բան, ուղղակի չկա։ Ես չգիտեմ, ես լուրջ կասկածում եմ, որ հայ մարդը կկարողանար այդ ամենը անել։ Կամ ես անցյալ օրը մի բառ ուղղակի բերանիցս թռավ, հիշեցի այդ բառը, Ազրահիլ է այդ մարդը։ Նա ոչինչ չի զգում, բացարձակ խիղճ չունի, չես կարող զոհված զինվորի գերեզմանին ծաղիկներով գնաս, գիտակցելով, որ ես ամբողջ աղետի հեղինակը դու ես, և կարողանաս ծնկել այդտեղ։ Ես չգիտեմ, չկա այդպիսի, աշխարհում չկա այդպիսի մարդ երևի։ Եվ մենք տեսանք հունիսի 1-ին, երբ պարկերով այսպես մեր հերոս տղաներն են այնտեղ արդեն նեղման պրոցեսումը, և առաջին իգինը իր երեխաների հետ այսպես ուրախ զվարթ քայլում էր Երևանի փողոցներով։ Ինձ առաջի տիկնոջ կերպարը, հոգեվիճակը և տեսակը էլ չի զարմացնում անկեղծ ասած, բայց խայտառակ հետաքրքիր, որպես դերասանուհի։ Ես շատ կուզեմ երբևէ, եթե լինի այդ տեսակ կերպար, ես կուզեմ կերպավորեմ, որպեսզի ինքս հասկանամ ինչ է սա, ինչ է սա, ինչ է դա։ Արջան, նայի, մենք խոսում ենք… Այսօր, Արթուր, ես հիմա խոսում եմ, հենց հիմա մենք խոսում ենք, և ընդեղ Սարյանի վրա գինու փառատոնը կազմակերպված։ Եվ դրանց առաջ հունիս 1-ին մանուկների պաշտպանության օրը կազմակերպվեց այդ համերգը։ Բնականաբար իշխանական թևը պնդում էր, որ դե մանուկների հետ է կապված, եւ այլն, եւ այլն։ Այսօր ինչի հետ է կապված, գինի խմելու, դուք սիրտ ունեք, դուք սիրտ ունեք… Պետք է զարմանաս, որ այսօր կարող են Նիկոլ Փաշինյանը իր ընտանիքի հետ իջնել և զբոսնել, խմել գինին, գինով նան, գուցը, չգիտեմ։ Արդյոք այդ զինվորների պարկերի մեջ հայտնվելու տեսանից հետո ես այլևս ոչինչի վրա չեմ զարմանում։ Մենք հոգեվարքի մեջ ենք, անկեղծ եմ ասում, և վախենում եմ, որ չկարողանան մեզ, հա, ժողովրդական լեզուս չեն կարող հոգեդարձանել, ես շատ եմ վախենում դրանից, արդեն տիեզերական ճշմարտությանն էլ չեմ հավատում, ուզում եմ հասկանամ ինչն էր պատճառը, որ մենք կամ մի խումբ այլասերվածներ հարձակվեցին եկեղեցու վրա ու Աստված մեզ չի ներում, հա, չի ներում, որ մենք այսենց
անատամ շանպես հարցակվեցինք մեր սրբությունների վրա, կործանեցինք ամեն ինչ, ու մինչև այսօր դեռ լուրջ ժողովուրդ, խնդրում եմ ձեզ, կգնաք ընտրության, գնացեք այս ամենից, կամ մենք դուրս ենք գալու կամ մեռնելու ենք այսպես։ Մարջան, մենք պետություն ունենալու իրավունք ունենք։ Այսօր ես պարոն Իշխանյանին հանդիպեցի այստեղ գալու ճանապարհին։ Ինքը շատ մտահոգված Սարյան փողոցից էր իջնում։ Ո՞ց է զարմացած։ Այո, ես իրեն շատ հավանում եմ, իր քաղաքական վերլուծություններին հետևում եմ, գիտեմ իր մարդկային տեսակ, իր հայ տեսակը շատ եմ սիրում, և այսպես կարծես թե սիրելի հանդիսատեսի նման արագ մոտեցավ, ասացի, պարոն Իշխանյան, ես ձեզ շատ եմ սիրում։ Ինք ոչինչ չպատասխանեց, ես հասկացա, որ ինքը կարկամած է, ու ասաց, բայց այնտեղ Սարյանում բան է, այդ գինու փառատոն է։ Ես այսպես նայեցի, ասացի, այո, ես արդեն գիտեի, ու ինձ ի պատասխան իմ գիտեի, որ փառատոն է, ասաց, մենք իրավունք չունենք պետություն ունենալու։ Եվ անկեղծ, երբ որ այդ կշիռը ունեցող մարդիկ են խոսում, որոնք լուրջ ճանապարհ են անցել ու գիտեն իրենց ասած ամեն բառի կշիռը, հասկանում են, դու անզոր ես դառնում։ Ոնց որ վրայիցդ այդ, ոնց են ասում, այդ պաշտպանիչ բանը հանեն, որ քեզ վրա կկրակեն ու ինչ-որ մի բան քեզ կպաշտպանի, որովհետև այս տեսակ մտածող մարդիկ կան։ Բայց երբ արդեն իրենք են ասում, որ մենք իրավունք չունենք, այս տեսակը իրավունք չունի, ես այդ պահին հասկանում եմ, որ ես գերի եմ։ Եթե բոլորիդ թվում է, որ միայն մեր տղաներն են գերության մեջ, չկա այդպիսի բան, մենք բոլորս գերության մեջ ենք։ Մեր կյանքը կախված է պատահական աննորմալի բարությունից, անկեղծ։ Քնել և արդյունանալ և հասկանալ ինչ երազ է։ Մեկը կայս երկրում քնում է, չեմ կարծում, արդեն երկար ամիսներ են։ Թե կառավարական դարչան այդպես հանգիստ քնում է, մանավանդ լիքը պաշտպանողներ կան։ Մարջան, մենք անընդհատ նայի, անընդհատ լսում ենք, որ նախկիններն են մեղավոր, մենք պարտություն կրեցինք, որովհետև նախկինները արդեն պարտությունը կնքել էին, հա։ Այսպես ժողովրդի ուղեղի մեջ տարիներ շարունակ լցրել են, և մինչև առեսօր այդ լապշան կախում են ականջներից, և իզուր չի, որ կա մի շերտ, որ ասում եք, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, բայց կրկնում է այն մտքերը, որը տարիներ շարունակ Նիկոլ Փաշինյանը ԱԺ-ի ամբիոնից հայտարարել է։ Ոչ միայն ամբիոնից, նաև օգտագործելով իր թերթը։ Այո, ամբիոնը օգտագործելով, թերթը օգտագործելով, ասել է, որ նախկինները թալանել են ձեզ, եթե կհիշես խոստումները, արագաչափեր, ձեր վարկերը պետք է ամբողջական մարվի, և ժողովուրդը այդ ամեն ինչը լսում էր, մենք մի քիչ էլ այսպես ականջահաճո ժողովուրդ ենք, սիրում ենք լսել և առաջնորդել, բավարարվել միայն այդ լսածով։ Հիմա այս ամեն ինչը, նույնիսկ մենք բանակ չենք ունեցել, հասկանում ես, և 3 տարի առաջ է ստեղծվել մեր բանակը, այսինքն դա հնչում է մեր պետության գլխավոր, ուզում եմ ասել, գելխեղդ։ Դե ինք իրեն այդպես է բանակը։ Գլխավոր մեկի շուրթերից ենք լսում, և հայտարարում է, եթե մենք ուժեղ բանակ ստեղծած չլինենք, Ադրբեջան այտեսեք չէր հարցակվի մեր վրա։ Այսինքն ինք կողմնակից է եղել, որ ընդհանրապես բանակ չլինի։ Դե նա կողմնակիցը, իդեպ իր գիրքը ես պիտի կարդամ, որովհետև դա ինձ հետաքրքիր է, բայց այնտեղ հա փոքրիկ այդպես մասերով, երբ ներկայացվում է, նա այսպես իր ամբողջ էության պատել է Արցախը, պատերազմ ավարտվել է, ինչու մի օր ոտք չես դնում, վախենում ես, վախենում ես, Շուշին քեֆ էիք անում, ինչու հիմա ոտք չեք դնում Արցախ, հասկանալու ինչ է այնտեղ կատարվում, էլի հա իրենք սևերն են, դուք սպիտակները և հակառակը, այդ ատելությունը արցախցիների հանդեպ, ոնց կարելի արցախցուն ոնց կարելի ատել, ոնց կարելի ասել, որ Շուշին մերը երբեք չի եղել, դուք աննորմալ եք, դուք դպրոց չեք գնացել։ Մարջան, որևէ մի Ադրբեջանու բերանից կլսես նման բան, ասեմ, որ ասեմ Բաքուն, Հայաստան։ Տեղում կտանեն կառապնարան են մարդուն, ով տենց արտահայտություն կանի։ Բայց մի քանի օր առաջ մեր հանրային հեռուստատեսությունը այդպես սիրուն մի հատ բաներ սարքել, ռեպորտաժ։
եւ հանրային հերոստատեսության բարձունքից ասում էր համեցեք։ Եթե Արթուր անդադ խոսվում է նախկինները տվեցին։ Մատ ինձ ով կբացատրի, եթե նախկինում երբևէ որևէ փաստաթուղթ ստորագրված լինել, լիներ որևէ կառավարչի կողմից։ Ձեզ թվում է Ալիևը պիտի սպասեր, ասեր սպասեմ Նիկոլը կգա, Նիկոլի ժամանակ կմտնենք, հա։ Ինչով է այդ ինչ տեսակ մտածողությունը։ Կամ գուցե Նիկոլ Փաշինյանը տեղյակ չէր այդ ամեն ինչից։ Որ ստորագրել են արդեն, դե նա այդպիսի բաներ կասի։ Դե եթե մենք ամենուր նրա կներես, եթե նա նախորդ որևէ պետության ղեկին եղած մարդկանցից նա չի փորձում տեղեկանա նախագահներից, վարչապետներից, բանակցությունների ինչ ընթացքի մեջ են ու որտեղ է կանգառել։ Նա գնում է Ալիևից տեղեկանալու եւ վերադառնում է, ասում է, սկսում եմ իմ զրո կետից։ Ինքը ամբողջ պետությունը եւ բոլոր այն մարդկանց, որոնք անցել էին որոշակի ճանապարհ, վերադարձրեց զրոյական կետի։ Բանակը, արտաքին գործերի նախարարությունն է, ինչ կատարում։ Այո, բոլոր հրաժարականը տվել եմ, մենք չունենք։ Անվտանգության ծառայությունը։ Դա ազգային անվտանգության ծառայությունը, այսպես դարել է օրմի անձեռոցիկի նման փոխելու։ Հետո ուզում եմ անդրադառնալ նրան, որ օրինակ ինչ շատ են ասում են։ Լսիր, գիտես, դու դատաղություններ մի արա, դու նստիր քո տեղը, դու ընդհանրեն դերասան։ Ես ընդհանրեն դերասանուի չեմ։ Ես նաև մարդ եմ։ Քաղաքացի եմ, այս պետության մեջ ապրող բնակիչ եմ։ Ես ձեր հայրենակիցն եմ, որը ունի կարծիք։ Ինչու է անատամ մեկին թվում, որ ինքը ունի իրավունք կարծիք արտահայտելու, բայց երբ որ արտահայտում է կարծիք դերասանը կամ էկրանից երևացող հաղորդավարը, չգիտեմ, լրագրողը, իրավունք չունի։ Այդ որտեղ է գրված։ Դու քաղաքացի ես, հարկ ես տալիս, ես չեմ տալիս։ Եվ այս ամեն ինչը մեր հանցավոր անտարբերության արդյունքն է։ Եվ որ տեղի են ունենում երկրում շատ կարևորագույն իրադարձություններ եւ երկիրը աղետի վերածված, այսպես մազից կախված է եւ լիքը այսօր արվեստագետներ կամ որ Արթուր, կհիշես, այո, լուրեն իրենց էլ շատ չեմ կարող մեղադրել, հավատա ինձ, հենց ամենասկզբից նրանք շատ լավ գիտեին լրագրության ուժը եւ շատ լավ գիտեին հանրային մարդու ուժ, մարդկանց ուժը։ Եվ հենց ամենասկզբից բեմ հանեցին մարդկանց, որոնք կփակեին հանրային մարդկանց որևէ ասած հակա ինչ-որ մի տեքստ կամ խոսք, եւ անմիջապես թիրախավորվեցին լրագրողները։ Հա մի որոշ շրջան անցավ, այսպես քիչ-քիչ-քիչ, հիմա, չգիտեմ, հերավոր Տավուշի գյուղերից մեկում լրագրողը մոտենում է, հա չեմ հիշում որ գյուղն է, մոտենում է հարցումներ անցկացնելու, նրանք ատում են այդ լրագրողին, առանց հասկանալու որ լրատվամիջոցից է, ինչ է հարցնում, գուցե իր հոգսն է եկել կիսելու։ Հասկանում եք, այդ պետական ամբիոններից հարցակում է եղել ու հիմա իրենք տոտալ ատելություն ունեն ժողովուրդը կոնկրետ լրագրողների հանդեպ եւ հանրային մարդկանց հանդեպ։ Դե դրա համար է 4-րդ իշխանության վրա այն հարցակումներն էր, որ քրեականացրեցին որոշ բաներ, սուտը։ Այո, այո։ Այն դեպքում 44 օր ինչ արեցին պատերազմի ընթացքում։ Իրենց սուտերը կարելի է եւ ներելի։ Ես կարծում եմ, որ արցանագրություններ շատ կան եւ անկեղծ պիտի ասում են, չէ՞, պիտի գիծը քաշել անցնել առաջ։ Եթե մենք այստեղ չենք ֆիքսում, որ այս արարքը հանցագործ արարք է, դա հետագայում կրկնվելու հատկություն ունի։ Կամ մենք պիտի այստեղ պատմական մեր այս ծանր շրջանին դա ֆիքսենք, կնիքենք, որ չի կարելիների ցուցակը կազմենք, ասենք այս է հայը։ Մեզ մոտ անպատժելիության ինստիտուտը այսպես արմատական նստած է, հա, Մարջան։ Չեմ կարող ասել, որ 3 տարի է ինչ այդ անպատժելիությունը կա, եղել է։ Միշտ, այո։ Եկ ուծ է դա է խնդիրը, որ մենք այսօր ունենք են ինչ որ ունենք։ Արթուր, դու կհիշես, ես այս տարիների ընթացքում, հա, վերջին 20 տարվա, ես չեմ հիշում, որ քաղաքի կենտրոնում մարդ սպանային։ Այդպիսի բան հիշում ես, գուցե եղել է, ես չեմ հիշում։ Օրը ցերեկով մարդ են սպանում, այո։ Այդ ի՞նչ է։ Ինչով են զբաղված մեր իրավապահ մարմինները։ Դե մեր թշնամիները քանի օր է մեր տարածքում է, գալիս է, մեր զինվորին սպանում է, գերի է վերցնում։ Այսօր նաև դեպք կար, որ ավելի ներքև են իջել ու արդեն քաղաքացիներն են սպառնում։ Ահա։ Ես չգիտեմ, թույլ չտալ զինվորին
պաշտպանել իր հայրենիքը ինքը իրեն։ Դե մարդյան մեր վեց վերջին գերիների մասին ով է խոսում օրը։ Ոչ մեկ, ոչ մեկ չի խոսում։ Բոլոր լուրերը ամենօրյա, հա, այսպես բանով որ նայում ես, թիթեռի կյանք ունեն։ Ասվեց, հանրությունը բորբոքվեց, որովհետև անմիջապես գալիս է ավելի սարսափելի մի բան, հետո ավելի սարսափ։ Ու անդադար ասում ես, լավ, այս ստիգմա, որ մենք սենց խորտակվում ենք, այս մինչև ուր ենք գնալու, լավ, մինչև ինչքան, ամեն ինչ իջացնել, այսպես կենցաղի ու անգամ չդժոխային մակարդակի վրա, մենք այսպիսի բան չենք ունեցել։ Մարջան, մի մոռացի, որ նույն առաջի տիկին ասում էր, մեր զինվորները մինչ օրս մահացել են հանուն ոչնչի։ Մեր տղաները, մեր հերոս տղաները մահացան հանուն ոչնչի։ Ապացուցեց 2020 թվականին։ Այո։ Արեց այնպես, որ մահանան հանուն ոչնչի։ Այո։ Ուրիշ բան քեզ ասեմ, եթե տրված էին այդ հողերը, ինչու եղավ պատերազմը։ Ինչու եղավ, ինչու մեկ այդ հարցին են տվել։ Դե եւ որ մենք հիմա ամեն ինչ հարց հաստատուխտը նախկինները տվել էին։ Վերցնեիր այդ փաստաթուղթը, ինչպես խոսք էիր տվել ժողովրդին, որ նրա մեջքի հետևում դու չես ստորագրի որևէ հակահայ փաստաթուղթ, դնեիր հերոստատեսությամբ, ոնց որ միշտ ես անում կամ անձնական լայվերով, բացատրեիր, որ սա արդեն ստորագրված է ժողովուրդ։ Դա էլ սա հակառակ դեպքում, սա էլ փաստ է, այո։ Փաստեր, հիմա փաստերը բերեք, դրեք, ասեք այս է, տեսեք, ստորագրել է Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը կամ Սեր Սարգսյանը։ Եթե տրվել են այդ հողերը, ապա ինչու եղավ պատերազմ։ Դուրս եկեք այդ աբսուրդից։ Այս ամենը շատ երկար տարիներ մշակած սցենար է, որի իրագործողը գերազանցում է աշխարհի, չեմ կարող ասել լավագույն կատարող դերասանային, որտեղ ինքը որպես դերասան ինձ չի համոզել երբեք, բայց իր արարքներով կարողացավ համոզել հանրության մի մեծ զանգվածի, որ այնինչ անում ենք, ճիշտ ենք անում։ Ես հույս ունեմ, որ այսպես անդադար հնչում է ժողովուրդ, ես ուզում եմ հասկանամ, որ ժողովրդի մասին է խոսքը, մեր թշնամու, հայ ժողովուրդը վերջապես կստափվի։ Ես էլ հույս ունեմ։ Ես հույս ունեմ։ Շատ մենք շատ քիչ ուսում։ Շատ դեպքերում դուրս ենք եկել այս ծանրագույն վիճակներից։ Ես ուզում եմ վերջին այսպես հարցը տալ։ Եթե Նիկոլ Փաշինյանը ամսի հունիսի 20-ին ընտրությունների օրը նշանակված է, մարդիկ գնում են, ընտրում են եւ անցնում է հաջորդ օրը, ամսի 21-ին, եւ որ Նիկոլ Փաշինյանը ընտրվում է կրկին վարչապետ և ազգային ժողովն է ձևավորվում և այլն և այլն, Նիկոլ Փաշինյանի մնալու և չմնալու դեպքում ինչ է շահում Հայաստանի Հանրապետությունը և հակառակը։ Եթե կրկին վարչապետի պաշտոնին է անցնում, ապա միանշանակ մենք վերջնականապես, եթե հիմա այսպես անդունդի ծայրին, այսպես մի ճյուղից կախված ենք այս ամբողջ ժողովրդով, մենք ընկնելու ենք միանգամից։ Հենց այդ պահից սկսվելու է վերջնական տիղմի մեջ հայտնվելը մեր, որ արդեն կծածկի մեզ այդ տիղմը վստահ։ Եթե չի մնում, ինձ երբեմն թվում է, որ ինքը չի էլ պատրաստվում այս ընտրությունների, ինչ-որ չի պատրաստվում, իրեն հետաքրքիր չի։ Այսինքն եկել էր, իր գործը արեց, վերջացրեց և գուցե չի վերջացրել։ Մենք չգիտենք 19-ին ինչ վերջին ստորագրությամբ, ինչ վերջին մի աղետ կստորագրի ու գուցեև իր սովորության համաձայն կանհետանա։ Այդպես է սկարտ։ Արթուր, այնքան, ախր այս ամեն ինչը այնքան աբսուրդ է, որ թե ոչինչ չեն կարող բացառել։ Չեն կարող ոչինչ բացառել։ Այո։ Մենք ամեն օր արթնանում ենք աղետի մեջ, քնում ենք այդ աղետի զգացողությամբ ու վախի զգացողությամբ։ Աստված տա մինչև ամսի 20-ը մեր երկրում ընկերիներ չլինեն, զոհեր չլինեն, որովհետև ամեն առավոտ արթնանում ենք և այսպես լրահոսն ենք փորձում քրքրել և պաշտոնական տեղեկատվություն գրեթե չունենք։ Դե պաշտոնականը պիտի թաքցվի և շատ այսպես մանևրելով անում են այդ ամենը։ Վերջում տալիս եմ խոսքը քեզ, եթե ավելացնելու բան կա։
իմ միակ ցանկությունը, որ անպայման մասնակցեն ընտրությունների, որովհետև շատ մեծ զանգված կա մարդկանց, հա, մեծ շերտ կա, որը ուսալքված են, շոկի մեջ են, շոկի մեջ են, ես ընդհանրապես դարդ ունեցող, հա, զոհեր ունեցող ընտանիքներին չեմ ուզում անդրադառնալ, ես գիտեմ, որ բոլորը թեսպես տոտալ վախերի կամ տոտալ նեղսրտվածության մեջ եք, բայց պիտի անպայման գնալ ընտրության։ Խնդրում եմ ձեզ, եկեք իրար մասին էլ մտածենք, որովհետև ձեր ընտրությունից, ձեր ընտրության գնալուց կախված է ոչ միայն իմ ճակատագիրը, ոչ միայն ձեր երեխայի ճակատագիրը, մի ամբողջ պետության։ Ես վախենում եմ, որ այդ խարանը լինի մեր ճակատին, որ մենք այն ժողովուրդն ենք, որը իրավունք չուներ ունենալ պետություն։ Հանեք այդ խարանը մեր ճակատից, մեր զինվորին ուշ տվեք, որովհետև մենք մեր տունը պիտի պաշտպանենք։ Լուրջ, մենք հրդեհի մեջ ապրում ենք ու անկեղծ եմ ասում, մենք այրվում ենք ամեն օր, ու չի գալիս այդ մահը կամ չի գալիս այդ ավարտը, որ ասես, լավ, վերջ, այս ներկայացումը ավարտվեց, ծապ տանք, իսեր Աստծո, ծապ տանք, գնա։ Չգիտեմ, գնացեք ընտրության, խնդրում եմ ձեզ։ Եվ խղճով ընտրություն կատարեք, որովհետև այո, պետության խնդրի առաջ ենք կանգնած։ Շնորհակալ եմ, Մարջան։ Քեզ եմ շնորհակալ։ Հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Այսօր այսքանը, կհանդիպենք եկող շաբաթ։